Վոլոդիավետի Սյանը Ղարաբաղյան շարժման առաջին օրերին հենց այստեղ ազատության հրապարակում էր։ Այն ժամանակ նպատակը պարզ էր՝ միացում։ Այս նպատակին հասնելու համար էլ բոլոր միջոցները ճշգրտված էին։ Այսօրվա գնդապետը ազատամարտիկ զինվորի կարգավիճակով այն վայրերում էր, որտեղ նրա կարիքը կար։ Եղել եմ Վարդենիսում, անկախության բանակում, որպես զինվոր Լեոնիդ Ազգազյանի հրամանատարության տակ, որից հետո 91 թվին գնացել ենք Շահումյան, Շահումյանից Մարտակերտ, Մարտակերտից Քարվաճարի ազատագրումը 93 թվին արդեն բանակի սպայ էի, ստորամասի իրամանատարի տեղակալ։ Պատերազմն ավարտվեց, սակայն բանակաշինության խնդիրը մնաց։ Վոլոդի Ավետիսյանը շարունակեց ծառայել բանակում մինչև անցյալ տարի, հանգստի անցնել է, հիմա պահեստազորի գնդապետ է։ Հանգիստը, սակայն, ոչ նրա, ոչ էլ մյուս ազատամարտիկների համար արժանապատիվ չէ։ Կենսաթոշակը ցածր է, սոցիալական խնդիրներն առաջնային։ Կենսաթոշակը նստանեմ հաշմանդամի, որը որ շատ քիչ է, 40,000-ից ըստ կարգի, մինչև 60-70,000, որը որ չի բավարարեմ ապրելու համար։ Դրա համար էս ակցիան կազմակերպել ենք ուղղակի, որպեսզի կառավարությունը իմանա, որ խնդիր ունեն ազատամարտիկները, որ պատերազմը դեռ չի ավարտել, պատերազմը լինելու են, քանի մարդկությունը կա, իսկ մենք օրինակներն ենք մեր սերունդների, որը կռված ազատամարտիկները ինչպես են ապրում, ոնց է իրենց վիճակը։ Սոցիալական խնդիրները լուծելու տարբերակը ըստ նախկին ազատամարտիկին նստացույցն է։ Պահանջները երկու շաբթի կներկայացնեն կառավարությանը։ Դրանք ազատամարտիկները հստակեցրել են վերանալ սոցիալական երաշխիքները ծնծառայողների կենսաթոշակի հաշվարկման կարգը։ Սուրեն Մինասյանը 50 անց էր, երբ մեկնեց Ղարաբաղ։ Հիմա ասում է, իրեն գումար պետք չէ, ցանկանում է ընտանիքին օգտակար լինել, սակայն ավելի ցավալին կառավարության անտարբերությունն է, հենց դրանից էլ վիրավորված է։ Մեր նամուսը մենք պահերենք, Ղարաբաղը մեր նամուսն է, պահերենք։ Իսկ այսօր մեր նամուսին չենք մնա։ Իդեպ, սա ազատամարտիկների դժգոհության միակ դեպքը չէ։ Շաբաթվա սկզբին կառավարության շենքի մոտ կրկին հավաքվել էր ազատամարտիկների մի խումբ ու պահանջում էր ուշադրություն։ Կրկին վիրավորված լինելով անտարբերությունից, նրանք պահանջում էին սոցիալական մի շարք խնդիրների լուծում, այդ թվում անվճար բժօգնություն, բնակարաններով ապահովում, բարկային մատչելի պայմաններ։ Աննա Դավսյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։